Հյուրախաղեր, համերգներ, միջազգային փառատոններ եւ հանդիպումներ։ Հերթական անգամ սիրված երգչուհի Սիրուշոն օտարին է ներկայացնում հայկական երգն ու արվեստը։ Այս անգամ նա մասնակցություն է ունեցել Դուշանբեում կայացած համագործակցության երկինք միջազգային երգի փառատոնին։ Թեև Սիրուշոն եւ Սիրուշո Production-ի ամբողջ անձնակազմ մթրիչքների ուշացման պատճառով համերգին հասան այն ժամանակ, երբ արդեն միջոցառումը վաղուց մեկնարկել էր եւ ելույթի հերթը հասել էր Սիրուշոին, այնուամենայնիվ երկար ճանապարհի հոգնածությունն ու համապատրաստի լինելը չխանգարեց նրան ելույթ ունենալ բազմահազար հանդիսատեսի առջև և արժանանալ նրանց ջերմ ընդունելությանը։ Երգչուհին մեկ անգամ չէ, որ արժանացել է հանդիսատեսի համակրանքին ու բարձր գնահատանքին։ Չնայած զբաղվածությանը, Սիրուշոն չէր մերժում երկրպագուների հետ լուսանկարվելու և նրանց ինքնագիր տալու հարցում։ Փառատոնին մասնակցում էին ԱՊՀ երկրներից և Վրաստանից հայտնի երգիչ երգչուհիներ։ Մասնակիցների թվում էին Ուկրաինայից Ալյոշան, Դմիտրի Կալդունը, Անաստասիա Վալաշկովան, Վրաստանից Սոֆիա Նիժարաձեն, նախկին Օզոն խմբից Արսենին, Հայաստանից արդեն բոլորին հայտնի Սիրուշոն և այլ ճանաչ կատարողներ։ Պետք է խոստովանեմ, որ անչափ ուրախ եմ Սիրուշոյի հետ ծանոթանալու համար։ Հիշում եմ, երբ 2008-ին Սիրուշոն ելույթ էր ունենում Եվրատեսիլում, ես եւ իմ երկիրը քվեարկում էինք նրա օգտին։ Այսօր հնարավորություն ունեմ առավել մոտիկից տեսնել եւ շփվել նրա հետ։ Նա ոչ միայն հրաշալի երգչուհի է, այլեւ հիասքանչ անձնավորություն։ Հուսով եմ, որ մենք լավ ընկերներ կլինենք։ Համերգի առաջին օրվա ավարտից հետո կայացավ մամուլի ասուլիս տաջիկ եւ ռուս լրագրողների մասնակցությամբ։ Սիրված երգչուհու այցը մեծ ոգևորություն էր առաջացրել նաև Տաջիկստանի հայ համայնքի շրջանում։ Չմերժելով հրավերը, Սիրուշոն նրանց հետ ևս հանդիպեց։ Այստեղ երգչուհուն անակնկալ էր սպասվում, հայ համայնքը նրան տաջիկական թավլակ նվիրեց։ Քանի որ հանդիպումից 1-2 ժամ հետո Սիրուշոն պետք է մասնակցեր համերգին, իր խառնվածքին համաձայն որոշեց առանձին երաժշտական համարով ելույթ ունենալ հենց նոր գործիքով։ Հանդիսատեսը, որ արդեն իսկ հիացած էր Սիրուշոյով ու նրա անզուգական կատարումներով, պարզապես ցնցված էր։ Դա էին վկայում անդադար բուռն ծափողջունները։ Դուշանբեում կայացած 2 օր անընդմեջ համերգներից հետո Սիրուշոն մեկնեց Մոսկվա մասնակցելու Հայաստան և Ռուսաստան «Մենք ձեր երեխաներն ենք» խորագրով բացօթյա համերգին։ Այստեղ ևս նրան սպասում էր երկրպագուների մեծ բանակ։